Pôr de para harsnume իջ երբոր որդուն ասում է տղա ջան որ դու քպեական ես տարել հիմա քեզ ինչ պաշտոն են տալու դե ասում է երևի մարզպետ է ասում է պրինցիպի նորմալ է էշի երգիր է կտան է իրականում երևի ամենահարթար բանը կլիներ Շիրակի մարզի համար եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում որ անոն կար դառնալ մարզպետ ես ուղղակի ուզում եմ այս պայն ձեռնոցնել Նիկոլ Փաշինյանին եւ ասել հետեւյալը Նիկոլ, դու հերթական սուտն ես ասում, դու հերթական մանիպուլյացիան ես ասում, դու սնդախոս ես, ես պատրաստ եմ այդ հարցով նաև քո հետ գրաս գալու։ Քոչայրյան Անդրանիկը գյումրեցիների մոտ մինչև այսօր հիշվում է Հրեշ Անդո Մագաննով։ Մենք իսկապես գնում ենք արդեն այն փուլով, որ հասարակությունը շատ շուտով արթնանալու սելաֆի պես ես թուրքական ամեն ինչ, նույնիսկ այն թուրքական ապրանքատեսակները, այսպես քշելու տանելու ես երկրից։